Արգաժանդես պան Վիկտորին, արգելի փոխնախարար Հովանեսյան, ԶԼՄ-ի ներկայացուցիչներ, բարի լույս, թույլ տվեք առաջին հերթին շնորհավորել Հայաստանի Հանրապետությանը, մասնավորապես գեղեցիկ կատարման կապակցության բրյունետի եւ տեսիլի ընթացքում իսկապես շատ հետաքրքիր կատարում էր եւ մենք էլ նաեւ շատ ուրախ ենք շվեդական արդյունքներով, շատ ուրախ ենք, որ մասնակցում ենք այս ասուլիսին, ներկայացնելով Շվեդիան Հայաստանում, մասնավորապես հիմա եւ Շվեդիան Եվրամիության խորհրդի նախագահանը, նախագահի պաշտոնը ստանձնել, մեծ ուրախությամբ կմասնակցենք նաև իրադարձություններին, այստեղ Երևանում շաբաթվա երկրորդ կեսին Սյունիքում մասնավորապես վաղը եվրոպական կինոփառատոնը կբացվի կինոտանը մի շվեդական ֆիլմով, որը կոչվում է Վշտի եռանկյունի կամ Triangle of Sadness, որը շվեդական ռեժիսոր Ռիբեն Օսլոյի կողմից է նկարահանվել, իսկ հետո արդեն գրան Գորիս Կապան շվեդյան կմիանա պաշտոնական միջոցառումներին, հայության հետ միասին փորձենք շեշտադրել Տոկուն Սյունիք նախաձեռնությունը եւ շվեդյանը այստեղ իհարկե շատ հպարտորեն մասնակցություն ունենում։ Շվեդիան շատ հստակ ճանաչում է, թե հասկանում է, թե ինչ մարտահրավերներ կան տարածաշրջանում, մենք պահպայում ենք մեր սերտ երկկողմանի հարաբերությունները Հայաստանի հետ, վերջերս հանդիպել ենք նաև մեր փոխնախ մեր ապակին գործերի նախարարները Դելիում, այս շաբաթ նաև քաղաքական խորհրդակցություններ կլինեն Ստոկհոլմում, ունենք նաև բավականին սերտ միջ խորհրդարանական փոխգործակցություն, վերջերս շվեդական պատերակցությունը այցելել էր Հայաստան, Շվեդիան մեծապես աջակցում է Եվրամիության մասնակցության Հայաստանի Հանրապետության խոսքս վերաբերում է նաև քաղաքական բանակցությունները, որոնք որ առաջնորդում է Շառլ Միշելը, մենք սերտորեն համագործակցում ենք ձեր պաշտոնյաների հետ եւ հուսով ենք, որ շարունակական դիվանագիտական ջանքերը կնպաստեն առաջընթացի ապահովմանը քաղաքական բանակցության ներում ապահովելով համակողմանի լուծում հակամարտության համար։ Թույլ տվեք նաև այստեղ արգանքի թուրքը տալ եվրոպական առաքելության Հայաստանի Հանրապետությունը, Շվեդիան մեծապարտության պայտ առաքելության մասը կազմում մեր աջակցությունը Հայաստանին հարատև է, մենք առաջնորդում ենք մի շարք ուղղություններով եւ կան նաեւ մի շարք դիտորդներ Շվեդիայից, հենց եվրոպական դիտորդական առաքելության տիրույթում։ Ես կցանկանայի վերջում ընդգծել նաև այն կարևորությունը, որ Շվեդիան խաղում է արվելեն գործընկերության փոխգործակցության տիրույթում, այս գործընկերությունը դեռ չափազանց ակտուալ է ընդհանուր համագործակցության լույսի ներքո, այլ ավելին մենք նաև աջակցում ենք Հայաստան Եվրամիությունը համաձայնագրի իրականացմանը, իլրում են դրան նաև մեծ ուրախությամբ մասնակցում ենք Եվրամիության կողմից նախաձեռնված E5P ծրագրին, որը էներգա արդյունավետության եւ շրջակա միջավայրի պահպանության ուղղված։ Ի վերջո, այլ ժամանակ չխլեմ, նշեմ, որ մեր եվրոպական մասնակցությունը Հայաստանում նաև երկկողմանի փոխգործակցության ծրագրերը ենթադրում եւ այստեղ դեսպանատունն է առաջարկվում, մասնավորապես մարդու իրավունքների իրավունքի գերակայություն, գենդերային հավասարություն, շրջակայական ջավայրի պահպանություն եւ ներառական տնտեսական զարգացում։ Շվեդիան միտված է Հայաստանի հետագա ժողովրդավարականացմանը, սա իսկապես կենտրոնական նշանակություն ունի մեր աշխատանքում Հայաստանի Հանրապետությանը, ժողովրդավարությունը պահանջում է շարունակական աջակցություն հարատևելու համար, շնորհակալություն շարության համար։